մեկը քայլից բաղկացած գործողություն չի լինի, ոչ շարունակական է լինելու, ոչ մեկը մասին բնանալու։ Գործողությունները լինելու են շարունակական, այսօրվա մեր այս իմ հայտարարությունից հետո եւ ես քնեցի եւ ասեցի, որ ես ազատություն հրապարակում եմ, շատ-շատ մարդիկ եկան, անկեղծ ասած ես էլ չէի սպասում, որ այդքան մարդ են գալու, ու մարդիկ շատանալու են, մարդիկ լինելու են, եւ յուրաքանչյուրից է կախված, յուրաքանչյուր անձից է կախված, մենք ունենալու ենք հաղթանակ, թե չենք ունենալու, իսկ այդ հաղթանակը ոչ թե իշխանության համար, ոչ թե ինչ-որ մի նեղ անձնական նպատակի համար, բոլորի համար, մենք չենք եկել ստեղ կուսակցական դրոշներով, մենք չենք եկել ստեղ դաշինքների դրոշներով, մենք եկել ենք ստեղ պայքարելու հանուն մեր հայրենիքի, հանուն Արցախի ու հանուն հայ ժողովրդի, եւ հեսա սպասենք, տեսնենք ոստիկանները վրանները տեղադրվել, վրանները փորձելու ենք ամեն ինչ անելու ենք, որ տեղադրենք։